Պետրոս, աշխարհում դու մի մատը հանդիպել ես, որ ասի ես պատերազմ եմ ուզում։ Որ ասի ես հիմա այս երկրում ապրում եմ, ուզում եմ, որ այս երկրում պատերազմ լինի։ Այտենց մարդու դու քո կյանքում ես չեմ հանդիպել։ Սրանք եկել են, մենք մեր համար խաղաղ, հանգիստ մեր երկրում ապրում են։ Եկել են պատերազմը գցել են մեր երկիր։ 20 թվի հուլիսին մի պատերազմ Տավուշում, 20 թվին պատերազմ Արցախում, 21 թվին պատերազմ Գեղարքունիքում, 21 թվին պատերազմ Սյունիքում, 22 թվին պատերազմ Ջերմուկում, 23 թվին պատերազմ Արցախում։ Պատերազմները բերել լցել են մեր գլխին, այս ժողովրդին տարեք կոտորել են, էսկի թվերը չեն ուզում հիշեն, դե անունները ընդհանրապես չեն հրապարակում։ Հիմա եկել են ասում են, չհասկացանք, հա, դուք պատերազմ եք ուզում, մենք խաղաղություն։ Խաղաղ երկիրը սարքել են պատերազմ, եկել են ասում են, մենք ձեզ խաղաղություն ենք բերում։ Արա կլի դուք այդ ձեր խաղաղությունը վերցնեք ու գնաս ասենք դու Սերդար Քլեչի մոտ Թուրքիա, Չինաստանի հետ քեզի հաստատ չի ընդունի։